Պատերազմի արդյունքում Ռուսաստանը կտրուկ ուժեղացրեց իր ներկայությունը Հարավային Կովկասում։ Արցախում լայն ռազմական ներկայությունը Ադրբեջանը համարում է իր սուվերեն երկրում ներկայություն։ Դրանից զատ Ռուսաստանի վերահսկողության տակ են անցնում Ադրբեջանը, Նախիջևանի և Թուրքիայի հետ կապող հաղորդակցության ուղիները։ Այսինքն, այժմ նա դարձել է ադրբեջանական քաղաքականությունը որոշող գործոն, անգամ ավելի կարևոր, քան Թուրքիան։ Ակնհայտ է, որ Ռուսաստանը ռազմական առումով ամրապնդելով իր ներկայությունը մեր տարածաշրջանում, փաստացիորեն Արցախի Հանրապետությանն փոքր տարածքում երկրորդ ռազմաբազան հիմնելով, հա, Գյումրիի 102-րդ ռազմաբազայից հետո, նա առնվազն իրավիճակ է ստեղծել, որ իր շահերի հետ իսկ լինելու համակերպվեր ոչ միայն Բաքվում, այլ նաև առաջին հերթին Թուրքիա։ Եթե մեր ընկալմամբ վերջին պատերազմը Արցախի համար էր, ապա Թուրքիայի և Ռուսաստանի համար սա պատերազմ էր Հարավային Կովկասում և մասնավորապես Ադրբեջանում ազդեցություն ձեռք բերելու համար։ Կախոսակցին այն մասին, որ երեք քաղաքներում Ադրբեջանի Թուրքիան կարող է ռազմաբազաններ հիմնել։ Այսինքն մենք տեսնում ենք, որ ամեն կողմը փորձում է ամեն դեպքում իր շահերը սպասարկել, այստեղ մնում է պարզապես սպասել ու հասկանալ, թե ինչ մենք կարող ենք ինքներս որպես պետություն այս ամենին հակազդել։ Եվ անկախ ամեն ինչից փոխադարձ շահերի հատման կետում Մաթևոսյանը ընդգծում է այն փաստը, որ մենք ինքներս որպես պետություն պետք է հասկանանք, թե ինչպես կարող են գտնել մեր հակասման մեխանիզմներն ու ուղղել սխալներն ի օգուտ սեփական շահերի։ Անկախ ամեն ինչից Հայաստանի Ռուսաստանի դաշնության շահերը այս վերջին իրադարձություններից հետո արդեն ոչ թե 100%-ով, այլ գիտեմ 120%-ով համակնում են, որտեղ երկու կողմն խիստ շահագրգռված են երկարատև կայուն խաղաղություն ունենալ մեր տարածաշրջանում, Հարավային Կովկասում։ Մեզ համար կարևոր է տարածքային ամբողջականությունը, Ռուսաստանն էլ այս կերպ փորձելու է թույլ չտալ, որպեսզի ահաբեկիչները մուտք գործեն իր երկիր։ Մաթևոսյանը նշում է, գալու էր այն օրը, երբ մենք ստիպված ենք լինելու ինչ-որ պայմանների շրջանակներում վերաբացել սահմանները, սակայն այստեղ անհրաժեշտ է հասկանալ, որն է լինելու այն գինը, որն անհրաժեշտ էր լինելու վճարել։ Մեր տարածաշրջանի համար գլոբալ պայքարում են, ինչպես ասացի, Թուրքիա և Ռուսաստանը, և Ռուսաստանի այլընտրանքը մեզ համար դա մեր տարածաշրջանի համար դա Թուրքիան է, և մենք պետք է գիտակցենք, որ թույլատրելով Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները, մենք այսպես ասած թուրքական կապիտալին, թուրքական քաղաքական անգամ ներկայացուցիչներին, այսպես ասած, ասում ենք, էստի համեցեք, եկեք Հայաստան։ Այն պայմաններում, երբ Հայաստանում տնտեսական և քաղաքական համակարգերը ձևավորված չեն, սահմանների բացումը և թուրքական կապիտալի ներհոսքը Հայաստանում ստեղծելու է մի իրավիճակ, երբ անհասկանալի է դառնալու, թե ով և ինչ ազդեցություն է ունենալու։ Եթե չզարմանանք, հա, որ Թուրքիա հետ պայմանը բացելուց հետո Հայաստան քաղաքական ուժեր հայտնեն, ովքեր բացահայտ կսկսեն թուրքական կողմի շահերը սպասարկել, արդյոք մեր պետությունը, պետականությունը պատրաստ է այս ամենին դիմակայել, մենք արդյոք դիտակցում ենք և ուզում ենք թուրք-ադրբեջանական այս տանդեմի կցորդը դառնալ։ Իրականությունը այսպիսին է, մենք ուզում ենք սա, չենք ուզում, դուրներս գալիս է, թե ոչ, բայց սա ակնհայտ է, Ռուսաստանի այլընտրանքը մեզ համար դա թուրք-ադրբեջանական կցորդ դառնալն է, դա լավագույն դեպքում։ Ինչու ներկայիս իշխանությունները չփորձեցին այնպիսի քայլեր կատարել, որոնք կբխեին սեփական երկրի շահերից, այլ ոչ թե օր առաջ կիրականացնեին թուրք-ադրբեջանական տանդեմի նպատակները, Բենյամին Մաթևոսյանը հարցին հարցով է պատասխանում։ Արդյոք իշխանությունները չեն ուզում սա իրականացնել, արդյոք իշխանությունները նպատակադրված չեն գնում այս քայլերի իրագործմանը, նպատակասլաշ չեն գնում Թուրքիայի Ադրբեջանի հետ հարաբերությունների հաստատմանը, Թուրքիայի սահմանների բացմանը։ Ի վերջո չմոռանանք մի կարևոր հանգամանք, հա, թե պատերազմի օրերին մենք կարդացինք վարչապետի ընտանիքին պատկանող լրատվամիջոցներից մեկում հոդված այն մասին, որ եկեք սկսենք ուղիղ բանակցել Թուրքիայի հետ։ Խայտառակ պարտությունից հետո իշխանության առանցքային դեմքերից մեկ ասում են, մենք պետք է ապագային նայենք և հաղթող կողմի հետ հարաբերություններ հաստատենք, հաղթող կողմ իրենք նկատում էին Թուրքիային, այսինքն հարցին այս կողմից հա նայենք, արդյոք իրենք ամեն ինչ նպատակասլաց չեն անում այս իրողությունները կյանքի կոչելու։ Մաթևոսյանը ևս մեկ անգամ փաստում է, Թուրքիան Ռուսաստանի այլընտրանքն է, իսկ ներկայիս իշխանության հետագիծը հուշում է հակառուսամետություն։ Իրենք ես պատկերացումներով
կարծում եմ, որ Ռուսաստանը պետք է ամեն գնով դուրս գա մեր տարածաշրջանից։ Միգուցե իրենք կարծում են, որ այդպես Հայաստանը, չգիտեմ, եվրոպական աշխարհի մի մաս կդառնա, բայց ամեն դեպքում եվրոպական աշխարհի, չգիտեմ, արևմտյան աշխարհի, ավելի կոնկրետ ասենք, հա, օպերատորը, ՆԱՏՕ-ի օպերատորը մեր տարածաշրջանում, դա Թուրքիան է։ Իրենք ամեն ինչ անում են, որպեսզի Թուրքիային բերեն Հայաստան։ Մենք պետք է այս համատեքստում հարցին նայենք։ Մեզ ասած իրենց չի հետաքրքրի այն փաստը, որ Հայաստանում կարող են լինել քաղաքական ուժեր, որոնք կսպասարկեն թուրքական շահը։ Մենք այսօր ազգային ժողովում ունենք պատգամավորներ Իշխող խմբակցությունում, ովքեր երկար տարիներ փաստորեն թուրքական պատմության հիմնադրամի հետ համագործակցության փորձ ունեն, ովքեր ասում են, որ չգիտեմ, մեր ռազմագերիների հետ լավ են վարվում, կրկին հասում, ովքեր ասում են, որ պետք է Թուրքիայի հետ հարաբերություններ հաստատենք։ Այսինքն իրենք նպատակաուղված են տանում Թուրքիայի հետ սահմանի բացմանը և հրավիրում են թուրքերին մեր երկիր։ Մարիամ Փոքրիկյան, Մարի Մանուկյան, Արմյուս։